Պարոն Մելիքյան, այսօր արդեն դատարանը պատգամավորների ներկայացրած երաշխավորության հիմա վրա պետք է վերջնական հա որոշում կասնի, ինչ սպասումներ, ինչ ակնկալիքներ կան։ Մի կողմից մենք ունենք վատ փորձ ոչ միայն մեր գնահատմամբ, այլև գործնականում բոլոր երկու որոշումները, որ կալանքի վերաբերյալ դատավորը կայացրել էր վերաքննիչ բողոքարկման արդյունքում, մի շատ կարևոր հարցերում վերաքննիչ դատարանը չի համաձայնվել և սխալ է համարել առաջինացյալի դատարանի դատողությունները։ Ճիշտ է, վերջնական հետևությունը այլ է եղել, բայց մեր պատկերացմամբ դրանք ֆունդամենտալ կարևորության հարցեր են։ Օրինակ կհիշեք, անցյալ անգամ նույն պատգամավորների մասով դատարանը դատողություններ արել, որ այ հենց այն փաստը, որ գալիս են և երաշխավորություն են հայտնում, դա վկայում է այն մասին, որ Արմեն Աշոտյանը նրանց միջոցով կարող է ազդել։ Մի բան, որ վերաքննիչ դատարանը շատ միանշանակ ձևով համարեց ոչ իրավաչափ։ Այս փորձը մենք ունենք, այս բացասական փորձը մենք ունենք, որը քիչ լավատեսության տեղ է տալիս։ Մյուս կողմից ես չեմ հիշում մեկ այլ դեպք, երբ երկու ընդդիմադիր խմբակցությունները ամբողջ կազմով գալիս են և հաստատում են իրենց երաշխավորությունը Արմեն Աշոտյանի մասով, և այս ուղղությամբ մի կարևոր հանգամանք էլ ի տարբերություն նախորդ անգամվա արդեն ապացույցների շրջանակ է որոշվել, որը շատ կարևոր է և այդ մասին կխոսենք։ Երեք դատարանը շատ զարմանալիորեն այլ կերպ գտավ, որ ճիշտ է անցկացնել դատական նիստը, փոխանակ կալանքի նիստը անցկացնել հարցը փակեր, ստիպված չլիներ մեր գործից այսօր կտրել, մի կերպ եկել ենք բոլորս մեր գործերը հետաձգելով, այլ դրա փոխարեն սկսեց քննարկել քաղաքացի հարցը, գույքային հայցի հարցը, հետո նաև ապացույցների շրջանակի հարցը, և դատարանը արդեն հաստատել է շատ հստակ ապացույցների շրջանակ, և այդ հանգամանքը նույնպես կարևոր նշանակություն ունի կալանքի հարցը քննելիս, այսինքն դատարանը ըստ էության նաև առաջ է գնացել այս առումով։ Մենք խոսենք դրա մասին, դուք նաև մեր փաստարկների բունայությունը այսօր կտեսնեք, ամեն դեպքում մենք պատրաստվում ենք շատ հստակ դիրքորոշում ներկայացնել այն մասին, որ Արմեն Աշոտյանի ազատությունը վերականգնելը թեկուզ այլընտրանքային խափանման միջոցներով իրավական տեսանկյունից այլընտրանք չունի։ Պարոն Մելիքյան, ձեր խոսքից կարելի հասկանալ, որ ամեն դեպքում հա ավելի շատ կարծում եք, որ դատարանը կմերժի, այդպեսի… Չէ, ես չեմ ուզում այդ հարցով դատողություն անեմ հիմա, ես ընդհանրապես ներկայացրեցի կշերքի երկու նշանները։